Թույլ տվեք ներկայացնեմ եւ անվանական նշեմ, թե ովքեր են. Հակոբ Սիմիդյանը, Սասուն Միքայելյանը, Վահագն Թևոսյանը, Արտուր Մանուկյանը, Տաթևիկ Հայրապետյանը, Տիգրան Կարապետյանը, Արմեն Խաչատրյանը, Կարեն Համբարձումյանը, կարծես ոչ ոքի չմոռացա։ Ինչու ենք եկել այսօր այստեղ իմ քայլը խմբարձությունով, ինչպես գիտեք, մենք նախաձեռնել ենք այն հանրաքվեն, որը ապրիլի 5-ին տեղի ունենալու։ Եվ եկել ենք այստեղ ներկայացնելու ձեզ, թե ինչու ենք այն նախաձեռնել եւ ինչու է այդքան կարեւոր, որպեսզի մենք բոլորս անպայման ակտիվ մասնակցենք ու մենք կոչ ենք անում ձեզ քվեարկել «Այո»։ Դրա համար նախ պետք է խնդրեմ, որ մենք վերհիշենք մի փոքր 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները։ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններում կար մի դրական կարևոր դրական հատվածներից մեկը սահմանադրական դատարանին էր վերաբերում։ Իհարկե, ուներ փոփոխությունները շատ հերություններ, բայց այսօր դրա մասին չենք խոսում։ Սահմանադրական փոփոխությունների այդ հատվածը, որը վերաբերում է սահմանադրական դատարանին, հետևյալի մասին էր. Եթե նախկին սահմանադրությամբ սահմանադրական դատարանի դատավորները կարող էին պաշտոնավարել մինչև 65 տարեկանը, նոր սահմանադրական փոփոխություններով նրանք կարող են հիմա պաշտոնավարել 12 տարի։ Եվ եթե նախկին սահմանադրությամբ սահմանադրական դատարանի նախագահը պաշտոնավարում էր դարձյալ մինչև 65 տարեկանը, ապա նոր սահմանադրությամբ նա կարող է պաշտոնավարել 6 տարի։ Հիմա ինչ է տեղի ունեցել դրանից հետո։ 2018 թվականի ապրիլից բոլոր սահմանադրական ինստիտուտները, այսինքն ազգային ժողովը, կառավարությունը, նախագահի ինստիտուտը, բոլորը գործում են համապատասխան նոր սահմանադրության, բացի սահմանադրական դատարանին, որտեղ կան 9 դատավորներ կամ անդամներ, որոնցից միայն 2 նոր ընտրվածներն են գործում նոր սահմանադրությամբ։ Մյուս 7-ը պաշտոնավարում են համաձայն նախկին սահմանադրության։ Այսինքն, ընդհանրապես 2-ն են, որ պաշտոնավարելու են այս պահին 12 տարի, մյուսները պաշտոնավարելու են մինչև 65 տարեկանը։ Եվ հետևաբար այս իրավական անընդունելի իրավիճակը շտկելու համար եւ որպեսզի սահմանադրական դատարանը գործի այնպիսին, ինչպիսին հաստատվել է 2015 թվականին, իմ քայլը խմբարձությունը նախաձեռնել է այս հանրաքվեն։ Բայց սա հարցի միայն իրավական կողմն է, որովհետև հարց ունի նաև քաղաքական եւ բարոյական կողմ։ 7 դատավորները, որոնք դեռևս պաշտոնավարում են նախկին սահմանադրության համաձայն, նրանցից մի մասը ակնհայտորեն քաղաքական ազդեցության տակ են որոշ առանձին քաղաքական խմբերի, կուսակցությունների կամ առանձին անհատների։ Եվ դա անում են անթաքույց, անում են քաղաքական տեքստեր հնչեցնելով։ Անում են իհեճուկս նրա, որ դատավորը իրավունք չունի զբաղվել քաղաքականությամբ եւ իրավունք չունի հնչեցնել քաղաքական տեքստեր։ Եվ նրա միակ պարտականությունը ծառայելն է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ պաշտպանել սահմանադրությունը, որը նրանք այսօր այո չեն անում։ Եվ բարեական կողմը, սահմանադրական դատարանի նախագահը Հրայր Թովմասյանը, ով հեղինակներից է այն փոփոխությունների, որ ընդունվել է 2015 թվականին, ինչ որ մի փուլից որոշում է, որ լավ չի, ձեռնտու չի, քանի որ հարցը իրեն է վերաբերելու եւ ինքն է դառնալու դատավոր, ինչու պաշտոնավարել 6 տարի, եթե հնարավոր է ինչ որ աճպարարության, ինչ որ մեխանիզմների շնորհիվ պաշտոնավարել մինչեւ 2035 թվականը։ Եվ նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախաձեռնել է դատաիրավական բարեփոխումների մեծ օրակարգ, որը ենթադրում է, որ դատական համակարգը պետք է մաքրվի, փոխվի, արդյունավետ դարձվի նրա աշխատանքը եւ դատարանների աշխատանքը, բնականաբար այն սահմանադրական դատարանի դատավորները, որոնք քաղաքական ազդեցության տակ են, չեն կարողանալու եւ չեն անելու, չեն հաստատելու այն բարեփոխումների օրակարգը, որ նախաձեռնենք մենք։ Եվ հիմա ինչու ենք մենք ասում, որ կարևոր է գնալ հանրաքվեի եւ ասել այո։ Նախ, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է բացառապես ժողովրդին, որովհետեւ
ինչպես գործադիր եւ օրենսդիր իշխանությունները, այնպես էլ դատական իշխանությունը պետք է լինի անկախ եւ այդ անկախությունը սկսվելու է սահմանադրական դատարանից։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում, եթե որևէ ուժ ապագայում կամ ներկայում փոց կատարի կեղծել ընտրությունները, ապա այն սահմանադրական դատարանը, որը դուք այո ասելով մաքրելու եք եւ ընտրելու եք եւ ներկայացրելու են նոր, այսինքն արդեն ազգային ժողովն է հաստատելու նոր տեխնատուներին, որոնք կներկայացվեն, այդ դատարանը չի սրբագրելու որևէ կեղծիք։ Ուստի ապրիլի 5-ին կոչ եմ անում, որպեսզի բոլորս գնանք հանրաքվեի եւ անպայման քվեարկենք այո ու ասենք այո անաչառ ու անկաշկանդ դատավորներին։ Շնորհակալություն։